Բարև ձեզ, հետ Անժելա Թովմասյանը, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայ ակումբի YouTube-յան էջում իմ հյուրն է, Հայա Հավաքյան անդամ Արշակ Զաքարյանը, բարև ձեզ պարոն Զաքարյան, մտքերով արդեն 10 ուղղությամբ գնացի, մտածում էի որ թեմայից սկսեմ, որովհետև այս թրքահապատակը մեզ ոչ մի հանգիստ օր ու ժամ չի թողնում, չնայած ես կարծում եմ, որ քանի դեռ իշխանության այդ բանի մացի երազերը absurd է, ինչևէ շարունակվում է սահմանից մտահոգի շարուներ կալ, գիտեք որ 2 օր առաջ ասեցին ինչ որ նոր ճանապարհ է նորից տվել, բայց եթե տեսնեք արդեն հասարակությունը այսպես մի տեսակ դե սովորել է, դե ոչինչ, այս լեռը, այս սարը, այս թուփը, այս լիճը, թրքահապատակ տականքը մեզ սովորացրեց, դե հիմա ոչինչ, լիճ է, դե հիմա ինչ անենք գյուղ է, դե ինչ անենք լեռներ են, դե ինչ անենք սարեր են, ինչ անենք ճանապարհ է, դե թքած ունեն որ բան է, ինչ է, հայրենիք է մեծ հաշվով չէ, այսպես նայում ես, այս վիճակն է եւ ինչն է շարունակվում են ձերբակալությունները, մենք գիտենք որ Հայաստան դաշնակից 3 падգամավորի ազատ արձակեցին, իդեպ պարոն Զաքարյան, ես ուզում եմ նաեւ մենք միասին այս հարցը քննարկենք, ասում ես սա պատահական չի, ինչու, որովհետեւ սահմանադրական դատարանը մենք գիտենք երկու որոշում կայացրեց, որ այսպես ասած Նիկոլի սրտով չէ, օրինակ երկրորդ նախագահի ազատ արձակելը եւ այս падգամավորների ազատ արձակելը։ Մենք գիտենք որ սահմանադրական դատարանը թրքահապատակը քարուքան դարեց զուտ մի նպատակով, որպեսզի եթարկի իրեն։ Եվ եթե ինչ-որ մեկը կայացրել ասի սահմանադրական դատարանը որոշում է կայացնում բանին Նիկոլի Քիմքին հակառակ, դա առնվազն միամտություն եւ ապուշություն է, որտեղ այնտեղ երկու դատավոր կա, որ չէ ենթարկվում իրեն, ամենայն դեպս է թրքահապատակ որոշումներին չեն արձագանքում, եւ ինչու համար այս որոշումը կայացեց, որպեսզի հանրության մեջ ասի տեսնում եք, մենք ունենք դատարան, որ այդ դատարանը ինձ հակառակ բան այլ որոշում է կայացնում, նպատակը որն է, որովհետև արժևում մենք ունենք վտանգավոր որոշումներ, այն է տարածքային ամբողջականությունը ճանաչել Ադրբեջանի, Թուրքիայի, այն է հրաժարվել ցեղասպանության թեմայից, այն է սահմանազատում բան տեղի ունենալուց հետո ճանաչել է սահմանները եւ մի շարք այլ վտանգավոր հարցեր, որոնք պիտի անցնեն թրքահապատակների հիմնարար խորհրդարանով եւ պիտի հաստատվի սահմանադրական դատարանում եւ այդ պարագայում պիտի ասեն դե ինչ եք ուզում էս է սահմանադրական դատարանը որ որոշում կայացրեց այսինքն այս կապիկության մեջ ենք էլի ոգևորվել ասել գիտեք ազատ արձակեցինք իսկ մոլագարը ես ենթադրում եմ որ ամեն երկու այդ մոլագարության մեջ ասում եք եւ ասելի բառ ասեցին ինձ ձերբակալեք բառեր են ասում գնացեք ինչ արել կռվել եք ինչ եք արել դուք ինչ եք արել 44 օրը համարցակվել եք, հա? Դուք եք համարցակվել, պարոն Զաքարյան։ Բոլորը ովքեր որ իրենք խանգարում են, հա։ Այո, եւ նոր ձերբակալությունների շղթա իրականում որ ասում էի սա Վանո Սիրադեղյանի պլյուս Ստալինի հոգեզավակն է, հաստատվում է, այսինքն բռնաճնշումներ, ձերբակալություններ, ոչ մի ազատխոս Ստալինյան ոճով եւ պլյուս դրան նաեւ գիտեք թե ինչ էր անում Վանո Սիրադեղյանը մարդը կա 5 րոպետու խնդիրն էլ հետո խնդիրն էլ հետո կա։ Չեղած մեքենայի մեջ զենքներ կգտնեն, թմրադեղներ այդ ես եմ դրա վկան եւ գիտեմ բազմաթիվ այդպիսի մարդիկ որ դրա տակով անցնում էին, հա, Վանո Սիրադեղյանի, այնպես որ այս իմաստով, բայց այս մարդը նաեւ Համլևոն Տեր-Պետրոսյանի հոգեզավակն է։ Ամեն շանի, չգիտեմ ինչ ծնունդ Լիբարիտյանի, ես հիմա դրա մասին ավելի մանրամասն մենք ես հույս ունեմ խոսենք։ Ինչևէ այսպիսի վիճակում ենք, պարոն Զաքարյան, ներողություն եմ խնդրում երկար նախաբանի համար, որովհետեւ երեկվանից զայրույթս չգիտեմ, հա, ինչպես վարվեմ, խնդրեմ։ Մի քիչ պիտի խնայես քեզ Անժելա ջան, ամեն օր, ամեն ժամ։ Տեսեք, իրեք այդ թեմաները ամենօրյա թեմաներ կան, հա, այն օր ես այդ մասին էի խոսում, որ իրենք օրվա թեմա որոշում են։ Գտնում են ինչ որ մի այսպես իրենց նկարագրությունով սենսացիոն թեմա, նա կլինի թեկուզ ձեր ասած ազատագրումը, ասենք 3 քաղաքական բանտարկյալների մի բան պետք է օրը գտնեն, որպեսզի զբաղացնեն հիմնականում շեղեն շատ կարևոր թեմաներից։ Իսկ շատ կարևոր թեմաները դա որ ասում եք հայրենիքը գոնե, իրանք հայրենիք չունեն։ Այդ տեսակի մարդը, այդ ներքին թուրքը, որ հիմա օրգազմ ապրում, որ իր նախապապերը ստեղի ելումուտ են ունենալու եւ այլն, այդ ներքին թուրքը իրենք հայրենիք կոչվածը, տեսեք, իրանք քոչոր այդ ոչացեղերը թուրք էլ չասեմ, էլի, տարբեր ոչացեղեր են, որ ժամանակի ընթացքում մեր ազգանունները վերսեցին, յուրացրեցին, իրանց համար ինչ տարբերություն։ Այդ ասացվածն էլ որ կա է, որտեղ հաց ընդեղ կա։ Այդ ամենը այլանդակ հայերը չեն գրել։ Հա։
Դա չի կարա հայը գրի, էլի։ Որտեղ հայը այդպես այդ օրենքով իրականում չի ապրում, որտեղ հայը բուժը չի, հայը քարը, ես հայ եմ, ես այդպես այդ պրինցիպով չեմ ապրում, որտեղ եթե ես հացին նայեմ, այսօր ինքան տեղքա գտամ ու շատ լավ կապրեմ։ Այդպես հացին չեմ նայում, հա։ Իսկ հիմա այդ նույն այդ իմ ասած բոշացեղերը, որ մեր յանով ազգանունները կպցրել են իրենց անունների քամակներին կներեք արտահայտության համար, իրենք հրճվակ են ստանում նրանից, որ վաղ իրենք կփոխեն, հայրենիքի ինչ կոչվի, ինչ տարբերություն։ Կարևոր իրենց փորը ստամոքսը լիքը լինի, գիշերը մեկի վրա մեկի տոցը մտնեն ու մեկ էլ մի լավ, ասենք, բտվեն, մեկ-մեկ հավաքեն իրար գլուխ, այդ թե հայրենիք բան է, տեսեք, բոլոր պատերազմները որ վերցնեք, բացի մեծ հայրենականից, հա, 41 թվականի բոլոր պատերազմների ժամանակ հայությունից մասնակցել է մի տոկոսից ցածր որ վերցնես ամբողջ մասնակիցներին կրվող տղերքին, հա, այդպես ասած հայության այդ ժամանակվա հայության մի տոկոսը չեն կազմում։ 90-ականների Ես մի քանյակամ ասել եմ, տեսեք, մատերի վրա կհաշվեն մեր ֆիդայիների անունը, չէ՞, Սերոպակները, Չաուշևսը։ Ոխ, սպյուրքը։ Բայց ինչքան հայ է։ Ես ասեցին 26 հոգի է ինչ որ եղել։ Պատկերացնում եք։ Որ ասես սպյուրքը եկավ պատերազմի ժամանակ եկան կրվեցին։ Որ մեկ ժամանակ։ Առաջին 90-ականների։ 82 ես թվեր ունեմ 90-ականներին 82 սպյուրքը հայ մասնակցել։ Բա 26 ինձ ասեցին։ 26-ը միգուցե հայտնիներն են, բայց 82 մասնակցել է։ Հետո գիտեք ինչ սպյուրքը հայ ասելով այդ ժամանակ նկատի են ունեցել կոնկրետ, ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից եւ այլից, իհարկե Ռուսաստանը սպյուրք չի հավարվել, չգիտեմ այնտեղ Ուզբեկստան եւ այլն, այնտեղից էլ են տղերք եկել, հաստատ եկել են, ես գիտեմ, բայց այո, շատ քիչ է եղել, շատ քիչ, համեմատած այն թվի։ Դա համար ես առաջարկում եի հայի турք մտցնել։ Հենց այդ հայի турքը մտցնենք հայ լինելու համար, դու պետք է ասենք թեկուզ քո եկամուտի 10%-ը վճարես, որը միայն պաշտպանության ուրեմն համար պետք է օգտագործվի, ռազմական պաշտպանության, որ թե չէ պաշտպանություն ասում ենք, պաշտպանությունը մեկ-մեկ էլ պիտի հարցակվելով լինի, էլի։ Թե չէ Լոս Անջելեսը թորնիկս 5 տարիների ապահովությունը $50 անբաժան որոշած է որ պիտի ուղղակի։ Այդ ժամանակ գիտեք ինչ կլինի։ Այդ ժամանակ նախ էս բոշացեղերը կհրաժարվեն հայ կոչվելուց, որտեվ չեն ուզի վճարեն։ Կմնան հայերը, մեկ էլ լրտեսները։ Որոշ ազգեր կան, որ հաստատ այդ ժամանակ կվճարեն 10%-ը, որպեսզի հայը անվան տակ մնա։ Բայց այդ ժամանակ ուրեմն ձերբազատվելով այդ 100,000-ավոր այդ բոշացեղերից, մենք կիմանանք ու ավելի հեշտ կլինի այդ մեր մեջի լրտեսներին գտնելը։ Հայ турք ուզում ես հայ կոչվես, թեկուզ արտասահմանում։ Պետք է турքը հայրենիքից վճար։ Ուրիշ ձև չկա մենք, այս հիշում եք 1000 դրամները, որ Վիգեն Սարգսյանի օրոք մտցնում էին, այսօր ուրեմն այդ ազգային ժողովում նստածների մեծամասնությունը հետույքները ճղում էին դրա դեմ։ Հիմա այսօր այդ 1000 դրամներով այս վիրավորներին ու զոհվածներին վճարում են ու գերիներին ու գլուխ են գովում, որ տեսեք մենք փող ենք տալիս, այդ որ փողն եք տալիս, այն բանի, որի դուք դեմ եք խոսացել, այդ 1000 դրամները, դա հայ լինելու турքի ինչ որ մի ձև էր, եւ ես առաջարկում եմ, ասինքն ես առաջարկում եմ, որն է, դա ես չպիտի առաջարկեմ, դա պետք է նստեն ազգային ինստիտուտներ, ուրեմն մշակեն, ոչ թե sense ինչ որ մեկը գա, ասի ու դա, հա, ազգային ինստիտուտներ մշակեն ու դա մտցվի։ Դες մի քանի ինստիտուտ ունենք, ծպլոցները չկա, էլի այդ արևելա ինստիտուտ ունենք, բան, չգիտեմ, պատմության ինստիտուտ ունենք, գրականության ինստիտուտ, բարև ձեզ, գրականության ինստիտուտ ունենք, քաջարի զինվորներ, իսկ հիմա տեսեք, այստեղ Այն որ ասում են լիկույն։ Լեզվի ինստիտուտի մասին չեմ ասում, բառնարարությանը ճիշտ եմ ասում բառնարարության։ Տեսեք, այն որ ասում են լիկույն։ Հիմա ասենք այդ առևտրականի հետ ինչ եմ ասում բոշացեղեր, որտեղ իրանց ուրեմն հատուկ է այդ առևտուր, հա, խփեմ, գցեմ, թռնեմ, խափեմ, բան, այս կողմեն կողմ այդ բազար, ստոլիկ, բան, ուրախացել են դեր ասած Վանո Սիրադեղյանի ժամանակ ստոլիկները շարել էին, հա, բանա Վանո Սիրադեղյանը որ գովում են, իմ մարմնով սրսուր անցել, որտեղ Վանո Սիրադեղյանի ոստիկանները ինձ ուրեմն առևանգել են, 3 օր տանջել են, արունը լցրել են, բանի մեջ տարել են, դրել են իմ 1.5 տարեկան երեխայոս հորս ու կնոջս դիմաց,
որ տեսեք, էսի ձեր տղայի Արունն է եւ այլ, այն որ անում էին այն ժամանակ այդ ոստիկան կոչված հանցագործները, Այսօր էլ բավականին շատ է։ Այսօր էլ տեսեք ոստիկանությունը ոնց է իրան պահում։ Թուրքի երիչերներից վատ է իրան պահում։ Այսինքն շան նման, բուլդոգի նման քսի է տալի, գնում են այդ շոուներին մասնակցում են, գնացեք Նարեկին գցեք գետին, գնացեք Պողոսին բան արեք, ձեռը օլորեք, գնացեք շոուների են մասնակցում, գնում են տունել ամոթելա։ Հաստատ իմացեք ձեր կնանիք ձեր վրա այդ աշկով են նայում, որ դուք ամոթ քեզ էլ դու ինչ գործ ունես գնացել նմանը շունը շանը ընտրում բոշան հիմա այնպես որ իսկ դա ինչի՞ց է գիտեք ինչի՞ց է որովհետեւ տեսեք 37 թվականին չէ լիքը լավ հայեր աքսորվեցին Սիբիրներ Սիբիրում գնացին կեսը մեռան կեսը հիվանդացան հաջողան այստեղ իրանց վրա գործ տվող հայերը մնացին չէ բարգավաճեցին բազմացան, շատացան, չէ, հարստացան եւ այլն։ Հետո եկավ պատերազմը սկսեց։ Առաջի 3 օրվա մեջ ուրեմն լավ հայերը, հայրենիքի ուրեմն գաղափարը հասկացող, հայրենիքի իմաստը հասկացող, որ էսի մենակ Սովետ միության մասին չի, որ մտան Թուրքիան այստեղ 60,000 հայ, առաջի միջև առաջի զորահավաքը կամավոր մեկնել են։ Էլի այդ մյուս տեսակը, այդ գործ տվող տեսակը, որ այդ ժամանակ արդեն աշխատում էր NKVD-ում, այդտեղ տեղավորվել էին, էլի միլիցու դերն էին իրանց տանում, այդ միլիցա բառը մինչև այսօր օգտագործելի է։ Մնացին ու էլի նրանք գնացին, զոհվեցին, հա, սրանք մնացին, բարգավաճեցին, շատացան, բազմացան։ Հետո եկավ այս 90-ականների թվականը պատերազմը։ Էլի կամավորներ են, լավագույնը գնաց, էլի են 100,000-ավորները փախան, իրենց կանանց փեշերի տակ պաղկվեցին, մտան իրենց բաները, բները եւ այլն, էլի նրանք գնացին, զոհվեցին, բան արեցին, այս մի մասը ոստե մնաց եւ նաեւ ինչու՞ չէ, ասֆալտի ֆիդայիները, որ ուղղակի ֆորմով ֆրֆռում էին եւ այլն լավ նկարներ էին անում, լավ ֆոտոներ էին անում, ոնց որ այս պատերազմի ժամանակ էին անում, հա, Գորիսի, չգիտեմ, Ծաղկաձորի անտառներում է բանը գցում է։ Նորից այն տեսակը գնաց ահագին զոհվեց 90-ականներին, այստեղ տեսակը էլի բազմացավ։ Այս պատերազմը մի ուրիշ Հիմա այս ինչին է բերում։ Սակայն ջանատես ասեմ էլի երկրորդ քարոզիա պատերազմից հետո այն բողջերը հիշում եք պատերազմը վերջացել էր, իրենք պատերազմի էին գնացել։ Միջև այսօր էլ պատերազմի կոչանողներ բանդենատ ուրիշ բոմժ կա, որ գնաց պատգամավոր Գագիկ Քինչյանն էր, Մարիամ Մազգանյանը, Մելքոնյանը, ուրեմն պատերազմը վերջացել էր, այս բոմժը լավ էս լսում, այն բոմժ քո թիմով, ես շատ լավ հիշում եմ, եկել ենք ազգային ժողովի մոտ, այս իրա խումբը եկել էր, ասում, մենք ուզում ենք կռվել, մեզ խոսեցրեք, ես էլ եմ այդտեղ ասում, ովքեր եք քիչ, մենք այնտեղ կռվում ենք, ասում, մեզ խոսեցրեք, կապիտուլյացիան ստորագրել է։ Դու ինչի ծնունդ, ինչ կարելի ասել, էլի, եթե ինձ ասում են բառերը չափավորի։ Այս իրա բոմժ խմբով խոսքս թող վերջացնեմ, որ անընդհատ այդ տեսակը մնաց բազմացավ, շատացավ։ Դա մարացեցի, էս լավ տեսակը զրկվեց սերունդից։ Տեսեք, քանի ոսկի տղեկ մենք կորցրեցինք։ Երեք մի տեսանյութ էին տարածում, որ մեր տղաների նկարներն է եւ իրանց մանուկ հասակում էր։ Որովհետեւ շատերի համար այդ ֆորմայի մեջ իրանք բոլորը զինվոր են էլի, զոհվեցին զինվոր, բայց որ այդ մարդկային բանը դնում ես, որ դա ինչ որ մեկի երեխան է, որին կրծքով կերակրել է մայրը, փայփայել են, տատիկը, պապիկը հագցրել են եւ այլն, բերել են հասցրել են 10-17 տարեկան, տարել ես, սպանել ես, մարդասպան սրիկա, ստահակ Տարել եք սպանել եք այդ տղեկին, դուք ստեղ էլի պաղկված ձեր 37 թվի նախապապերի սերունդներ, գործ տվողների սերունդ, որ հիմա է սարքում եք մեր երկիրը նորից ուզում եք սարքեք այդ 37 թվականի երեկում է վրա են գործ տվել, էլի գործ են տալի, տրանս սերունդ ասում որտեղից այսքան բանի տղա, ատեղից նոր բացատրեցի որտեղից այդքան բանի տղա։ Էդմոն Մարուկյանի կուսակից։ Այդեն շատացան, բազմացան, իսկ են լավերը անդադ կոտորում են, շահում են, բայց այս ստահակները շահում են, այդ տեսակն է շահում, որտեղ նրանք պաղկված, իրենց տնգափեշի տալիս դուրս չեն գալիս, իսկ հիմա էլ ինչ են անելու, ասեմ ձեզ ինչ են անելու, բոլոր, տեսեք, մի քիչ համեմատությունը միգուցե կոպիտ հնչի, հա, բայց տեսեք, սկզբից պիտի որսորդներին խփեն,
Հետո պիտի հովիվներին փակեն։ Որ Հետո պիտի շակալները գան, Հետո պիտի պահապան գամփրերին էլ վերջնական, հա, վերացնեն, որպեսզի կարողանան հոտը տան գելին։ Գելն էլ գիտեք ով են, հա։ Մոխրագույն գայլերը, հա։ Այս սրանք էլ sense որ բթեն սրանց, որպեսզի կերակրեն գելին, սրանք էլ ուրախ է խոտը ուտում են ու մտածում են որ իրանց վերջի չի գալու։ Ասեմ ձեզ, երբ որ եկավ այդ վերջը, այս ժամանակ չէր նայելու դու յանես թե հայ ես։ Հավասարապես ոչ մի քանի հատ ձեր մեջից պոլիցիային ջոկելու, որպեսզի գազապաստարանները բաները աշխատացնեն, հարցրեք հրեաներին։ Վերջում էլ իրանց են լցնելու այնտեղ, այո։ Որտեղ թուրքը չի սիրում։ Նես որ այդ որ հրճակել եք արևտուր բան ես կո մենք ում երջանիկ ձեր տները ծախում եք այսպես կոչված պարսիկ են ասում, բայց պարսիկ չեն այդ առնողներ։ Իմ տունն էլ դրել էի վաճառքի, ուզում էի տեղափոխվել ուրիշտեղ չմտածեն ուրիշտեղ, ուրիշ տուն։ Հա։ Ու պարսիկներն են մեր, բայց ինչ, ասենք ես իմ թաղամաս չեմ բերի, որտեղ որ ես ապրել եմ, որովհետև այդ պարսիկի անվան տակ ես չգիտեմ ինչ ասենք, որ ինչ ցեղերից կգան էլի կլցվեն եւ այլն, բայց վաղը տեսեք, ձեր տներն էլ են առնելու, ձեր բիզնեսներն էլ են առնելու, որտեղ իրանք փող ունեն, իսկ դուք ոնց որ այս տարբեր իշխանությունների կերակրած խոտը կերել եք, տենց խոտ եք ուտում։ Այդ խոտը ուտում եք, բտում են ձեզ, որպեսզի տանեն մորթեն։ Ինչ կա շան հետ կապված բառ, շանից շուն, շան ծնունդ, ուրիշ շան ինչ, շան թուլա, շան ինչ է կա։ Շանից ծնված։ Հա, հիմա ես մի մեջ բերում անեմ, արդեն կորոշենք ավելի բնորոշ որ բառն է, էլի ես մարդուն։ Ես միշտ համաձայն եմ եղել, որ նորմալանան մեր հարաբերությունները բոլոր հարևանների հետ։ Այս մասին երեք ուրեմն լրագրողների հետ հանդիպման ժամանակ ազգային ժողով։ Հələ տեսեք այս թրքապատակ տականք դավաճան վիժվածքի ինչ տեղեր է մտնում։ ՀՀ առաջին նախագահի Լևոն Տեր-Պետրոսյանի արտաքին քաղաքականության եւ անվտանգության քաղաքականության հարցերով նախկին խորհրդական Ժիրան Լիպարյանի բարբաջանքը։ Լրագրողի դիտարկմանը թե իր մշակել ես գիտեք ամեն ինչ ասել եմ որտեղ այս տեսակը եթե մի նորմալ երգում ուներ ուրեմն շպրտել էին այս երկրից դուրս չգիտեմ քանի վարկյան հետո լավ նկար ունես քանի բերեմ ինչ անեմ այստեղ չէ ինչ բերեմ բանը ամեն անգամ ինչ որ մեկը թեքի ու գնա հա չէ դա շատ քիչ է շատ քիչ է պետք է իրար կամ ոք կոտրելով ստեղից դուրս չէ քո նկարը հեսա քեզ էլ է կանջին դա իրանց իրենց թվում է իրանց որ ասենք շուն թուրք շան ինչ որ բան ասել ու դնել հա լրագրողի դիտարկմանը թե իր մշակած ռազմավարությունը քննադատվել է որակվել որպես սև թուղթ շատ ճիշտ է ասում սև թուղթ Հայաստանը այսինքն սև թուղթ Հայաստանի համար վերած մարդուն պետք է ինչ ասես բարով ես եկել Հայաստան հա մարդուս մոտ տվեք ասեք ասես բարով ես եկել Լիպարյան Հայաստան հասկացանք որ թրքապատակների իշխանությունը եկել է հարցում Հայաստանի Հայաստանում ազգային ժողովը մի քանի գրողի ծոցը Ամերիկայում Լիպարյանը արձագանքեց իսկ ինչ էիք ակնկալում տեսեք իսկ ինչ էիք ակնկալում մարդիկ որոնք իրատեսություն չեն ուզում մոտենալ եւ ցնորքներով են ուզում ապրել հայրենիքը ցնորք է Արցախը ցնորք է ազատագրված տարածքը այս թրքահապատակ տականքի համար ցնորք է բարձվում է ցնորք է 30 տարվա անկախությունը ցնորք է 1000-ամյա հայոց պետությունը հայ ժողովուրդը ցնորք է պետությունը մեր ցնորք է եթե բարձ բացատրենք ինչ է ասում իսկ ինչ պետք է մտածի այդ սպիտակ թղթի մասին որը մտածելով քաղաքականություն վարելու հրավեր է բան է իբր թե ասում անդրադառնալով Արծվիկ Մինասյանի մտքին թե ինչ հարաբերություններ հաստատել մի հարևանի հետ որն ուզում է քեզ ոչնչացնել Ժիրայր Լիպարյանը պատասխանել է Արծվիկ Մինասյանը ապրել է Հայաստանում մորթվել է ես բան չասեմ դուք կասեք հա հարցնում է եթե Արծվիկն ասում է ինչ Արծվիկը մորթվել է ուրեմն կամ դուք կասեք կամ ես եմ ասում 30 տարի ասում է որ մորթվելու ենք բան չեղավ գիտեք չէ մի տարի առաջ ոչ մի բան տեղի չի ունեցել մի ամիս առաջ ոչինչ չի ու այս տականքը դեռ Երևանում է գիտեք մորթվածները Արծվիկ Մինասյանը չի ասենք Կարապետնա Սուրետնա Արմաննա Հմայակնա Հայկնա Վարդաննա Վահաննա իր համար ինչ դա ասենք վերաբերում է հարցին թե պատրաստ է արդյոք Լիպարյանը ԱՄՆ-ից գալ եւ բնակվել Հայաստանում այն դեպքում եւ պատրաստվում է թրքա Հայաստան կոնկրետ թրքա Հայաստան ստեղծել նա պատասխանեց այդ տեսակ հարցադրումները գալիս են այն մարդկանցից որոնք ըստ էության իմ փաստարկների հետ չեն խոսում այդ փաստարկները նկատի չունեն
Այդ տեսակ հայհոյանքները, ռետորական հարցերը գալիս են այն մարդկանց, ուրեմն մարդուն հարցնում ես, ասում է դու կգաս Հայաստանում, ապրես, ասում է ինձ հայհոյում ես դու։ Ու դուք ասում եք ինչի՞ ես շանել կապած բառեր։ Պայքարողների մեծ մասի երեխեքը ո՞ր են։ Դուք ինձ ասում եք հայհոյում եք, ո՞ց թե Հայաստան ապրենք։ Այն մի հատ բոմժ ունենք, Արսինե Թանգյան, բանով, ինչ էր, Սերժ Թանգյանով։ Այդ բոմժերն են, չէ՞ տենց ասում։ Ո՞ց թե։ Սերժը տուն առը Չարբախ ապրում են։ Չէ, հա։ Ներքին Չարբախ։ Ահա։ Այդ տեսակ հարցադրումները գալիս են այն մարդկանց։ Մորուքներ չի լվացել, sense լավ բան ա եղել, ոչ չճանաչեն։ Այդ մարդկանցից, տեսեք, այդ տեսակ հարցադրումները, այդ տեսակ հայհոյանքները ռետորական հարցերով գալիս են այն մարդկանցից, որոնք պատրաստ չեն քննարկելու իմ ասածները։ Հարցին թե ինչու չի գալիս բնակվելու Հայաստան։ Թուրքիայից եւ Ադրբեջանից Հայաստանի համար վտանգ տեսնում են, Լիպարյանը պատասխանում է ոչ։ Լրագրողի ճշտող հարցին, թե իսկապես Թուրքիայից ու Ադրբեջանից վտանգներ չկա, նա արձագանքեց։ Ձեր հարցի մեջ ենթադրություն կան, որոնք սխալ են։ Չես հարցում, որ վտանգ կա։ Լիպարյանը խորհուրդ տվեց կարդալ իր գիրքը, այնտեղ կա բոլոր հարցերի պատասխանը, այսինքն որ չի կա գլուխները լվալու, որտեղ իրեն շատ հաջողվել է ուղեղները լվանալ, հատկապես Լևոն Տեր-Պետրոսյանի, որտեղ այս թրքահպատակի կամ չգիտեմ, այս դեպքում երեք բոլորը գրում են, սա կոնկրետ լրտես է։ Երեք ամբողջ սոցցանցը բոլոր գրում են, այս մարդ ինչ տրված է, կոնկրետ լրտես է, կոնկրետ ծրագիր է։ Ամերիկայում ինքը բան է։ Առաջին տարիներին շատ հարմար եկե խցկվել է Լևոն Սրրուի դասերին է գնացել։ Եվ ասում է, այս գաղափարը Սրան Վերգոյ Սրրուի դասերին։ Իհարկե, որ Թուրքիայի արտգործնախարար Չաուշօղլուն հայտարարել, որ Թուրքիան եւ Հայաստանը հարաբերություն կարգավորելու համար կնշանակեն հատուկ ներկայացուցիչ։ Դե թրքահապատակին ես չգիտեմ թրքահապատակի լրտես է ինչը, խնդրեմ ես դիտարկումների ճիշտ ասած եւս մեկ անգամ լսել է ցավը պատճառում, որովհետեւ ոնց որ մի անգամ էլ բարձրաձայն ենք այդ ցնորքները, որ այս թրքից սերվածները, հա, թրքից սերում ստացածները իրենց կյանքում դե տեսեք էլի նույն պիտի վերադառնամ իմ ասածին էլի ամեն տեսակի բոշացեղեր ասենք կամ մենք մտածում ենք որ արտասահմանից բերեն ոյ ես Ռաֆայել Վարեսյանին բերեցին ինչ արտադրեց Ծոպա Սաֆարյան, Դավիթ Սանասարյան, չէ, այնտեղ ինչ էր մյուսը հենց դիշեք բոլորը այսօր որտեղ են եւ ինչ են անում այսինքն այդ բերում էին տենց պատրաստված ես մի անգամ էլ պիտի նորից հետ գամ Հայիթի օրինակով էլի ուրեմն Հայիթիում նույնիսկ դուրս գնացած ասենք դրսում սովորած ուսանողին, հա, որպեսզի կարողանային հեղափոխություն անեին, նրանց արգելված է պետական պաշտոն զբաղեցնել, որտեղ իրանք մտածում են, որ հնարավորությունը, որ այս մարդուն վերբովկա են արել, հա, դրսում։ Հավանականությունը ավելի մեծ է, քան թե մարդիկ, ովքեր որ ապրում են հենց Հայիթի կղզում, չէ՞։ Հիմա մենք ոչ թե այդ հաշվի չենք առնում նման բաները այլ այնտեղ ծնված այնտեղի այդ բոլոր այդ իրենց այդ լրտեսական դպրոցները անցած պատրաստած ասեն սինի վրա վերած մեզ մատուցած լրտեսներին վերցնում ենք ու ամենաբարձր պաշտոններ ենք նշանակում հետո է զարմանում եք թե որտեղ տեսեք գնում է Ալիևի հետ հանդիպելու չէ այդ զիպիների մասին չէ Սա կոնկրետ ծրագիր է դուք կարծում եք պատահական է Լիպարյանը այսօր եկե բարբաջում չգիտեմ ինչեր ա հա բայց ով այդ ծրագիրը իրականացնում ով այդ ծրագիրը իրականացնում Լիպարյանի շեֆը չէ ով որ ժամանակ Լիպարյանը բերել Լևոն Տեր-Պետրոսյանը ով որ սնել է սրան այս ամբողջը մի ծրագիր է շատերն ասում են որ պատահական չի որ իրեն ուղարկել էին այստեղ հատուկ եկավ մտավ եւ ինքն էլ կարողացավ ուղեղը լվանալ Լևոն Տեր-Պետրոսյանի այսինքն ինքն հրավիրել որ այդ գաղափարները չէ դա արդեն այստեղ մի քիչ վերեբարշիտ արեցինք Լևոն Տեր-Պետրոսյանի ուղեղը այդ ինչ իրան թերագնահատել չի կարելի Լևոն Տեր-Պետրոսյանին նրա ուղեղը լվացողը երևի իլը չի ծնվել որտեվ հələ որ ինքը բոլորի ուղեղը լվաց ու հանդիպային ինչ որ ինքը մտածել էր իսկ սկզբանե որը եղել է իր ամբողջ ծրագրի մեջ եւ ես շատ կամաց տանում է պետք է ավաղը Նիկոլին քրֆի Նիկոլինա քրֆելու պետք է մյուս օրը Լիպարյանը ասի էսի էշի մեկն այն ժամանակ ուրիշ էր կասի տենց հասկանում եք իրան ոնց պետք է անեն սկանի կարևորը ծրագիրը այ մեն ասածը կարող է էշ դուս տան մեկ բան անեն իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը ինքը միշտ հիշում եք որ ասում է բանից փայտը ձեռքը կգա քաղաքացիական պայմանը ինք իր ծրագիրը գծած այդ ազգը տենց է իրանք ունեն Իրանք ծրագիրը գծում են
ու այդ ծրագրից չեն շե։ Կարող ասենց օքեյ, բայց այդ գծով գնում են։ Չէ, կողք չի եղել։ Հա? Սենց բանը չի եղել։ Չէ, կարող էլի սենց հանգած իշոն մեկը խան։ Դե Իրա պարագայում չի եղել ինքը։ հասկանալի է, չէ, ասում կողքից ուրիշները կարող ասես փորձեն շեղել, բայց ինքը այդ գիծը ուղիղ տանում է։ Չկասկածեք իր ունակությունների մեջ։ Ուրիշ բան, եթե այդ տեսեք շատ մեղավոր են, որ ասում են ինչ մեղք ունի երկրորդ նախագահան, չէ, եւ 4-րդ, 5-րդ, 6-րդ, 8-րդ չգիտեմ ինչ, որ քաղաքական, իրավական, գնահատական չտրվեց մարդկանց, ովքեր պատրաստվում էին այն ժամանակ դեռ Արցախը հանձնել, ովքեր դեմ էին մեր քարվաճառը ազատագրելուն, Քաշաթաղը ազատագրելուն, ովքեր Մամեդ Գրիգորյանին հորատիսից ասում են հետ գնացել էր հորատիս կայանը գրավել էր, չէ, հիմա լավ ավատա ոնց է մարդը արել էր, չէ, հետ արի եւ այլն, նույն քարվաճառը եւ այլն միշտ համարել են ու ասում են տղայեք պայ եւ Այս դու Զաքարյան զգում ես ինչ բանը ներքին մեծ հրճվանք ապրում ես տականքը, եկել է որ կերակ, մորթվեցիք, սպանվեցիք, կոտորեցիք, լավ եղավ, տվեցին, հիմա եկել է վայելում այս քրչոտ թրքաշնա, ես իմիշ Լիպարիտյանը եւ ասում է բանա, այդ ինչ վիրավորանք է իր համար, զառանցանք է իր համար հայրենիքը զառանցանք է, հասկանում ես ու եկել է վայելում է, ստացաք ձերը, լավ կոտորեցին ձեզ, տեսեք, այն որ ձևերը թափում, այսօրվա այդ աթոռի նստածը բանը, այդ Ուստյանի ամուսինը եւ այլն բան։ Երբ որ գնում ես հանդիպման ու կողքդ նստած է մեկը, որը որ օրեր առաջ քո ազգի, եթե դու այդ ազգից ես, էլի, ախր իրանը չի դրա համար sense ասում ես չի բռնբա։ Երեխեքին սպանել է։ Ինչ որ մեկի տան ճրակը մարել է։ Ու մենակ ինչի համար հայ լինելու համար։ Մենք պապիկի տեսարանը չես տեսել այլ գարշանք։ Հա մարալի դեմքը չես տեսել այլ գարշանք։ Պապական հողերը գրավել է։ Բերել է մուսուլման վարձկաններին Սիրիայից եւ այլից, մորթել են, գլուխ են կտրել ու դու այդ նստում ես խոսում ես խաղաղությունից։ Նման կարգավիճակում խաղաղություն խոսալ մեկի հետ, որը 3 մորթել է ազգիդ Այս սերուցքը ու ինքը մանա գալիս հիմա Երևան։ Դու դրա համար պետք է առնվազն այդ ազգից չնես։ Հիմա Լիպարիտյանը Երևանում է, հասկանում եք գնում ազգային ժողով։ Լիպարիտյանին քցի մի հատ։ Չէ, այս գաղափարակիրն է, նա պատահական մարդ չի։ Հասկացա ես, հասկանում եմ։ Հենց այնպես չի եկել այս օրերին, ինքը հատուկ եկել է, Թուրքիայի հետ դուռ են բացել, ինքը պետք է այդ հանձնաժողովի մեջ լինի, ինքը պետք է գաղափարու ծրագրերը տա, մնացած այս կտորը ոնց եք հանձնելու, այս անկլավը ոնց է վերջապես անկլավն են շրջապատել Բերելա շեղելու։ Չէ։ Այո, բերելա որպեսզի մեր էներգիան որպեսզի ծախսեն։ Հետ կոնկրետ Ժիպարիտ Լիպարիտյանին բերելու վրա Իրա վրա չծախսենք։ Ինքը դա գաղափարակիրն է, ինքը հրճվում է։ Իհարկե գաղափարակիրն է, բայց տես դու այն էներգիան որ ծախսում ես իրա վրա 10000-ի մորթելը քեզ մորթել է Նինասյան։ Չէ, ինքը դրա այդ Ես հասկանում եմ քո բարկությունը, բայց իրանք էլ դրա վրա են խաղում։ Հասկանում ես։ Իրանք նույնն են։ Ոչ, որտեվ կիսում են իրանք։ Քո էներգիան կիսում են։ Դու փոխանակ ես գլխավոր, մեղավոր հանցագործը, որ հիմա նստած Հայաստանի բանաստորագրում Դու ամբողջ օրը շեղվել ես Ժիրայ Լիպարիտյանի վրա։ Ժիրայ Լիպարիտյանի վրա եմ շեղվելու, դեռ կապատակ վիժված կելը, դե ջին շեղակը որ։ Հիմա իրանք Նա գնում է ստորագրում, սա է գալիս է որ հաթեթը սիրուն սարքի դու։ Դե նորից եմ ասում, դες մենք քերա գնահատում ենք։ Հատուկ էլ բերել են, հատուկ էլ ասել են տենց խոսա, որպեսզի մենք կենտրոնանանք իրա վրա։ Հատուկ չի խոսում, ինքը ծրագիրն է բերել։ Ինքը ծրագրից է խոսում։ Դա էլ ծրագրի մաս է կազմում։ Մենք այդ միամիտ հայերս մեր էմոցիաները, մեր այդ բանը, ինչա, տեմպերամենտը չեն կարող ղեկավարել։ Որտեղ են ապրել։ Ում։ Իրաց մի հատ հասկանանք, էլի, ասենք, իմ պապերի ցեղասպանությունով, սասնով, չգիտեմ ինչով անցած, ես որտեղ են, որտեղ իրանց հայրենիքում։ Որն է իրանց հայրենիքը։ Բանը Ստամբուլ, ես շատ գիտեմ, որտեղ, հա։ Դրանից գտնեն կամ կարող է մի քիչ են կողմ ասել։ Լիպարիտյանը մի հատ տեսնեք, էլի ես որտեղից ես ինչ ծանքունաբանություն ունի, որտեղի չգիտեմ իշնա, ոնց են բերել։
Տել Ավիվ, Հայֆա, ես շատ գիտեմ որտեղ։ Չէ, դուք ասում եք բանը նախկինների ժամանակ ոնց եմ մի քանի բան կա, ոնց եմ ամաչում իմ հարազատների, որ ոնց եմ Սամվել Բաբայանի պաշտպանը, չնայած նեղության մեջ ցանկացած մարդ եմ ես պաշտպանում, բայց կռիվ էի տալի, հետո որ ինձ ասում էին Անժելաս ավանտյուրիստ է, դստալ ժամանակ ես իմ իջամ, նույն ես ոնց եմ ամաչում որ Լիպարիցյան, ես մի անգամ քո ձեր հետ բան եմ արել, հարցազրույց եմ արել, վախ որ ինձ գալիս է երևա փախնում են, մի ասեին Ծպտունը դուրս չէր գալիս, սուսպուս գալիս էր համապատասխան հող կա, թուրքերը այստեղ են թե այստեղ չեն, մի բան հիմա եկել է, վայելում է ինքը, 10,000 նենց բաներով մորթել է, սպանել են, հրճվում է, իմասած եղավ, տեսակ տվեցի, տեսակ մի խոսք, այդ տականք ռադիոկայանին հարցազրույց ա տվել, երեք նստել եմ այդ տականք ռադիոկայանի ոչ մի ձայն չեմ կարողանում լսել, որտեղ յանք բոլորը նույն ձայնն է, թույլատրված, լիցենզավորված լրտես։ Կես ժամվա մեջ մի բառ չի ասում, թե ով է այսօրվա մեր երկրի ղեկավար եւ ինչի անունը չի տալիս։ Ասում է մեկը պիտի սենց անի, մեկը պիտի ասում է հե ինչու ոչ ոք ձեր կողքը բան չարեց, ոչ ոք ձեր կողքը չկա։ Որտեղ գիտի ես դրածոյի շեֆն ով է իրականում։ Որտեղ գիտի ես դրածոյի շեֆն ով է։ Իրա շեֆն է, նույն շեֆն է, այո։ Դրա համար ուրեմն անունը չի տալի, չի ասում, այսով հասցրեց սրան երկիրը։ Հիմա տեսեք, գանք որ ասում էր խաղաղություն ոնց կլինի, ես բացատրեցի որ քո երեխաներին նոր մորթած, քո երկիրը խլած, քո մայրերին, քո պապիկներին, տատիկներին գլուխները կտրած, ականջները կտրած մարդկանց է այդ կարգավիճակում հանձնված կապիտուլյացիա ստորագրած Ղազագիրը ստորագրած Ղազի կարգավիճակում խաղաղություն կնքել ինչ որ մեկի հետ դրանից ենքով նվաստացում չկա ուրիշ բան եթե տեսեք ես դա էլ չեմ ընդունել որպես մեզ ոչ մի թիզական են ասում ես նույնիսկ չեմ ընդունել Սերժ Սարգսյանը որ ասում էր 5-ը կտայինք հետո 2 ես դա էլ չեմ ընդունել եւ ես այնքան եմ բարկացել որ այդքանից հետո բերանից ասում մենք 5-ը տալու ենք ես այնտեղ տալու բան չկար այդտենց մտածեցինք տրամարել այսօրին հասանք այդտենց այն որ ասում եք դուք մեկ ասում եք 3 նախագահան միանան բան այդ 3 նախագահի միանալու ծնունդը իրանց արածով լավով վատով ով ինչ արել իրանց ծնունդը էսա որ այսօր ունենք որովհետև այսենց բերեց սրան հա ճիշտ է բայց եթե մենք զբաղվենք մենք այս թրկահամատակին հարես պետք է եկեք բաների մեջ մի դրեք տեսեք ասում են ոչ մի անկախ ուժ դուրս չի գալի տեսեք ես ձեզ բացատրեմ անկախ ուժերից հա այսօր անկախ ուժ դուրս գա ինչ են դե գիտեք ինչ են դատում մի քիչ կարող գլուխ գովալ ինչ են մեր նմաններին դատումը ինչի նոյեմբերի 9-ին իրանք են կազմակերպել ասեմ դες ԱԺՄ-ները իրանք կազմակերպել են որպեսզի տեսնեն իսկական գնացող իսկական տղեկ ովքեր են որպեսզի դրանց հավաքեն հետո էլ տեսեք այսքան ցույցեր ա եղել չէ այս մի տարվա մեջ 100 տեսակի ցույց ա եղել այդ ո՞նց է մենակ մեր երկու ժամանակ ցույցն է որակվել որպես իշխանության զավթում եւ յուրացում ո՞նց եղավ այդքան ցույցերի ու ինչ քֆուր քաֆար իրա դրածո բաները ինչ ասես չեն ասում չէ՞ մի քիչ ազգայնական հանդես եկող իրա մարդկանցից կան եւ այլն ինչ ասես իրան չէ ոչ մի բան մենք ասենք դուրս եկանք երկու ժամանակ ցույց արեցինք հիմա դատվում ենք չլսված հոդվածով չէ որովհետեւ գիտեք ինչից են իրանք բախում իրանք հենց այդ իրական անկախներից որ դու ոչ մեկի մարդն ես դու անկախատեսել ես դու վտանգավոր ես եթե գիտեն նույնիսկ դու իրա թշնամու մարդն ես ես ինչ մեկի մարդն ես իրանք լծակներ ունեն քո վրա ազդելու իսկ եթե դու ոչ մեկի չես ենթարկում տեր չունես հա ոչ մեկի զոմբին չես դու իրանց համար վտանգավոր ես դառնում դրա համար երբեք չեն թողելու որևէ անկախ ուժ կարողանա ու դուս էլ որ գամ բոլոր լրատվամիջոցներով փչացնելու են Չկա, դերասին մենք մեղք ունենք, որ ինչ Զարթոնքը Կարին Տոնոյանը բանը միանում է, Կարին Տոնոյանն ասում է, ես գրում եմ Արմեն Սարգսյանին անում, ինչ անենք մենք։ Չպաշտպանեցինք, ես ու դու չպաշտպանեցինք Զաքարյան ջան։ Գնացինք, չէ՞։ Այստեղ խոսեցինք, չէ՞, ասեցինք, ինչ անենք, որ կեսից չգիտեմ ինչ են դուրս գալիս։ Դե չգիտեմ, դա արդեն տենց որ նայենք, այսօր իրոք չկա։ Դե ասենք մեր գործը որն է, հնարավորինս օգնել աջակցել լինել, չէ՞։ Հիմա կարծում եք որ դուրս գամ ստեղից գնամ նստեմ ասեմ եկեք գալու է ինչ որ մեկը։ Ես կգա։ Հա 100 200 3000 հոգի լավ մաքսիմում։ 3 միլիոնանոց հայությունից 3000 հոգի ասենք։ Ոչինչ հետո։ Բոլոր այդ խոսացողները որ գրում են, բա ինչի չեք անում, բա ինչի չեք անում, դրանցից ոչ մեկ եկող չի, ոչ մեկը։
Ոչ մեկ եկող չի, ոչ մեկ ինչ որ բանանող չի։ Բոլորը սպասում են որ դու գնաս անես, Արմեն Գրիգորյանը կոչ է արել, ասում Դատվես։ եկեք սիսական ջոկատին օգնենք, որովհետև այսպես 3 մարդ արձագանքեն։ Դե թող արձագանքեն, թող ասեն սենց կասկածում են Արմեն Գրիգորյանի ազնվության վրա կամ Աշոտ Մինասյանի ազնվության վրա, հա, կասկածում են։ Դե եթե չեք կասկածում ով եք դուք։ Ինչ է, դա խոսում Սիսական ջոկատին ամենալավ օգնելու ձևը Աշոտին դուրս հանելն է, որտեղ Աշոտը, հա, այդ դա պետք է լինի։ Շնորհակալություն, ես իհարկե ուզում եի շատ երկար խոսել, բայց այսօր այնքան բան Չէ, լավ է, ես հիվանդ եմ գնամ։ Հա, առողջություն ձեզ, շնորհակալ եմ որ արձագանքեցիք, մնացեք մեզ հետ մի քանի րոպեից մեր զրույցը կշարունակենք Հայկ Ազգային Հանրապետության հետ։ Շնորհակալություն։